Մարտի 31-ին Քրիստոսի հարության տոնը նշվեց Թբիլիսիի, Բաթումի, Սամսխեջավախքի, Մարտնեուլի, Ծալկայի եւ Թեթրիթխարոյի շրջաններում ու գյուղերում գործող հայկական եկեղեցիներում մեծ բազմությամբ եւ սրբազան արարողություններով։ Հավատացյալներով լեփլեցուն էր Թբիլիսիի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցին։ Չեր դադարում մարդկանց հոսքը եկեղեցի առավոտյան կատարվեց ժամերկություն, անդաստանի արարողություն, ապա վիրահայոց թեմի առաջնորդ Կիրակոս եպիսկոպոս Դավթյանը մատուցեց տոնական պատարակ։ Պատարակին ներկա էին բազմաթիվ պաշտոնյաներ Վրաստանի խորհրդարանից և ժողովրդական պաշտպանի գրասենյակից, Վրաստանի կրոնի հարցերով պետական գործակալության նախագահ Զազավաշ Ախմաձեն, Վրաստանում ծառայող հայ դիվանագետները, համայնքային պաշտոնյաներ, կրթության և մշակույթի գործիչներ, հավատացյալներ։ Պատարակի ընթացքում սրբազան հայրն ընթերցեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի զատկական պատգամը։ Հավատացյալներին ուղված իր խոսքում թեմակալ առաջնորդը հորդորեց չընկճվել և չհուսահատվել մայր հայրենիքում տիրող դժվար իրավիճակից, ահազանգող սպառնալիքներից։ Կիրակոս եպիսկոպոսը շնորհավորեց հավատացյալների Սուրբ Զատիկը, Չարի դեմ բարու, խավարի դեմ լույսի հաղթանակի տոնը։ Սուրբ Հարության տոնի կապակցությամբ վիրահայության շնորհավորանքներ էին հղել պետական և հասարակական գործիչները, երկրի բազմաթիվ քաղաքացիներ։ Հայոց եկեղեցու տոնական արարողությունը լուսաբանվել է Հրաստանի զանգվածային լրատվության տարբեր միջոցներով։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Գևորգ Պողոսով, Եկեղեցական կյանք։